հյուրանոցս։ Ինքը էլ ամեն ինչը դիտավորյալ անում, որ դու վախենաս, որ ինքը իր ուզածին հեշտ հասնի։ Էսա թղթերը։ Հիմա ինձ պետքա հասկանալ իմ հաջորդ քայլը։ Էս կեղծ թղթերի միջոցով շողերը կճանաչվի ռշտունների ունեցվածքի միակ սեփականատերը։ Գոհ՞ես։ Շատ եմ ուզել, որ դու ինքդ ընդունես թե ես մատանին, թե իմ առաջարկությունը։ Ես խոսալու բան ունեմ, հետը ավելի կարևոր, քան իրականը։ Ինչ որ բան է եղել։ Երեն հետ կապված։ Ես կապող շատ կարևոր բան կա, հետ մենակ սերը չի։ Աշոտ, չկա, լսում ես, չկա, ոչ մի երեխա չկա։